Դեկտեմբերի 4-ին ոստիկանության վաղարշապատի բաժին ահազանգ ստացվեց։ Բացահայտ կերպով հափշտակել էին ահազանգողի Նոկիա բջջային հեռախոսը։ Դեպքը տեղի էր ունեցել Էջմիածին քաղաքի Մաշտոցի փողոցում ժամը 15-ի սահմաններում։ Ոմն հրաչ զանգահարելու պատրվակով վերցրել էր նրա հեռախոսն ու դիմել փախուստի։ Վաղարշապատի ոստիկանները կարճ ժամանակում պարզեցին, որ ոմն հրաչը 1976 թվականին ծված Հրաչ Մովսիսյանն է, որն արդեն հաջորդ օրը քրեական հետախույզների կողմից հայտնաբերվեց ու բերման ենթարկվեց ոստիկանության վաղարշապատի բաժին։ Կասկածյալի մոտից հայտնաբերվեց հափշտակված բջջային հեռախոսը։ Նախկինում մի քանի անգամ դատապարտված Մովսիսյանը շուտով նաև խոստովանական բացատրություն տվեց։ Պարզվեց, որ տուժողին ճանաչում էր դեռ անցյալ տարվա մարտից, ծանոթացել էին Երևանի նարկոդիսպանսերում ստացիոնար բուժում ստանալու ժամանակ։ Հիշյալ օրը հանդիպել էին Էջմիածնում և որոշել միասին մի քիչ ժամանակ անցկացնել, բայց Մովսիսյանը, տեսնելով տուժողի ձեռքին եղած հեռախոսը, անտարբեր չէր մնացել, զանգելու պատրվակով վերցրել էր ու փախել։ Կատարվում է քննություն։